Ինչ է լինելու ΒԵԴ-ի աշխատակազմի, բժշկական կենտրոնի աշխատակիցների աշխատավարձի հարցը, որովհետև տնօրենը սաղ փոխադրվեց կազինոյում։ Ուրեմն գիտեք, որ կա քրեական գործ եւ կարծում եմ սա իսկապես լրջագույն խնդիր է եւ մենք հիմա վերանայում ենք ընդհանուր առմամբ մեր տնօրենների տեխնիկական, բանկային, ֆինանսական հոսքերի վերահսկման հավելյալ բոլոր հիվանդանոցների։ Որտեղ մտավախություն կա, որ մյուսներն էլ կարող է խաղացող լինեն։ Ինչպես տեսնում ենք, պարզվում է, որ նման անհնար երևույթը ցավոք սրտի տեղի է ունեցել։ Բոլոր ամիսների աշխատավարձերը վճարված են, բժշկական կենտրոնը նորմալ աշխատանքային ընթացքում է, նշանակված է նոր ժամանակավոր պաշտոնակատար, մեր կողմից, իմ խորհրդականի կողմից ուղիղ վերահսկողության տակ է եւ որևէ այս մասով խնդիր չունենք, բայց սա չի նշանակում, որ մեր կողմից հետեւողական իրավապահ մարմինների հետ աշխատանքը գնում է եւ պետք է այս գումարները վերադարձվի։